Ուզում եմ մնալ ձեր ազատության հրապարակում գտնվելու պատճառավորն է, այսօր նոր դաշինք ստեղծվեց, գիտենք որ նաև դուք ամեն դեպքում այլ դաշինքի անդամ եք հանդիսանում, ինչու եք այսօր գտնվում։ Այլ չի նշանակում հակադիր, մենք նույն թևում ենք ընդդիմադիր և հիմա և ընտրություններից հետո միասին ենք լինելու։ Բայց հնարավոր է մինչ ընտրությունների օրը ամբողջական դաշինք լինի, թե ոչ։ Չգիտեմ, ես կուզեի։ Իսկ թե ինչպիսի ընթացք կլինի, չգիտեմ։ Իսկ առաջին նախագահի առաջարկին ինչպես եք վերաբերվում, որ ուղղված են։ Նույնպես դրական, նույնպես կուզեի, շատ մեծ կոնսոլիդացիա է հարկավոր, շատ մեծ, զուտ մի նպատակի համար ազատվել այս չարիքից, հետագայում ամեն մի կուսակցում կգնա և իր գործով կզբաղվի։ Շնորհակալ եմ, ամուր եմ։ Եվս մեկ անգամ ողջունում ենք